Պատմություն 30 տարվա, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Ամեն ինչի մասին արդեն խոսել եմ և մենք խոսել ենք և կարիք չկար այլևս խոսելու այն ամենի մասին, ինչի մասին դուք գիտեք և միգուցե աղոտ պատկերացում ունեք, միգուցե անցյալի ֆիլմերը դիտելուց այդքան էլ չեք հասկացել, որ ինչի մասին էր խոսքը, բայց այսօր բոլորը պարզ տեսնում եք նա, որը նախորոք ձեզ ասվել է ինչը տեղի ունեցել, ինչ է կատարվում։ Մի քիչ պարզաբանումներ մինչև դրան անցնելը, Բրեժնևը և Աղվանստան, ինչու կարծեմ 1980-թվականին թե 79-ը, Բրեժնևը հարձակվեց Աղվանստանի վրա։ Ինչն էր պատճառը։ Նույնիսկ բարձրաստիճան գեներալներ չհասկացան, պոլիտբյուրոյի աշխատողներ չհասկացան, թե նպատակն ինչ էր, ինչ էր հարկավոր սովետական միությանը Աղվանստանում։ Բոլոր ռուսական ցարերը վերևից ներքև, ներքևից վերև մինչև Պուտինը, դրանք բոլորը անգլիական լրտեսներ են և բոլորը միայն պաշտպանել են անգլիական շահերը։ Ինչպես Երկրորդ համաշխարհային պատերազմը, եթե լավ դիտեք հասկանաք, ինչն էր պատճառը, և այսօր կորոնավիրուս կամ երրորդ համաշխարհային պատերազմի նախորյակը նախ բաժանել աշխարհը հետո նոր սկսել, ինչ է իրենից ներկայացնում։ Աղվանստանի վրա պետք էր հարձակվել Սովետական Միությունը, որպեսզի Բրեժնևի օգնությամբ ոչնչացվեին աղվանական քարանձավները, քարանձավներում պահվող հայկական նմուշները, այն ամենը, ինչը խոսում էր այն մասին, որ աղվանքը, Աղվանստանը, դա հայկական նահանգ է եղել, ստան։ Վերջին այդ բառը ստան հայրն են միայն օգտագործել նախկինում, և այդ ստանը նշանակել է, որ մաս մեր կառավարման սիստեմի, որոնք ունեցել են վերջում ստան անվանումը, ապա դրանք եղել են բարիները, բարիները կամ հայկական, կարելի ասել ձեր լեզով, օրինակ գյումրեցիք, լորեցիք և այլը, նույն աղվանստացիք եղել են այդպիսի։ Եվ դրա համար Աղվանստանում մինչ օրս նույնպես ամերիկա-անգլիացիք ոչնչացնում են այդ ամենը, իբր պատճառը նարկոտիկ տեղափոխելն է և ամենանպաստավոր տեղն է նարկոտիկ աճեցնելու, մարդկանց պահելով ամենացածր մակարդակի վրա, ոչնչացնելով Աղվանստան կոչվածը, որը հետագայում միգուցե վերացնեն, միացնեն նաև մեզ Թուրքիային, ինչպես նաև Պակիստանը, և սկսվի սրանց պատերազմը Հնդկաստանի, հետագայում Չինաստանի հետ, որպեսզի այդ մի 2-3 միլիարդ մարդը սրանց մոտ և այնտեղ մահանան։ Ահա թե ինչու անգլիացիք բայրակտար կոչող ամերիկական այդ բեսպիլոտնիկը տվեցին Թուրքիային, որպեսի առաջին փորձը կատարվի Հայաստանի վրա։ Եթե հայերը ինչ չափով դիմադրեն դրան, ապա մյուս ազգերը ավելի վատ են դիմադրելու դրան։ Պատճառը դա էր, որ դա այդպես օգտագործվեց։ Ղրղստան։ Ղրղստանը նույնպես հայկական եղել է նահանգ, և նրանք պաշտպանել են աղվանների հետ միասին, աղվանները, այսինքն եղել է անցակետ այստեղ այն կողմից, և նաև եղել է անցակետ Ղրղստանից,
այս կողմից, որպեսի չկարողանան մեկը մյուսին անցնել հակառակոմը և ոչնչացնել։ Աշխարհը ունեցել է իր կոնկրետ և բարի կառավարությունը։ Դրա համար արքայից արքա նշանակվել է ամբողջ աշխարհի կողմից, ըստ իրենց խելքի, իրենց ծրագրի և իրենց կարողությունների, որը եղել է ոչ ամուսնացած, անընդհատ հայերը, վերջին աշխարհի կիսավերացումից հետո մնացած ազգերը ցեղախմբերը, որը նույնպես միավորվեցին այդ նշանաբանի շուրջը, այդ ժամանակ միայն 3 անգամ կառավարել են կորեացիք, 2 անգամ հնդկացիք, 1 անգամ չինացիք և մնացած բոլոր անգամները հայերը։ Եվ անգլացիք վերցնելով հուդա բառը, հուդը դա եղել է հայ աստված արեսի որդին, որը ծնվել է ջհուդ պորնիկից և որը ստիպելով աստծուն, արեսին, կարողացել է հուդին ներգրավել որոշ տեղեր և հուդը վաճառեց անգլացիներին աշխարհի կառավարման գաղտնիքը և թե որտեղին չէ գտնվում։ Եվ այդպիսով վերացավ աշխարհի ճշգրիտ կառավարումը և այսօր տիրում է աշխարհում խաոս, որը ձեռք է տալիս անգլացիներին։ Ասենք առաջ, այս քարտեզը, որը անգլիացիք ներկայացրել են, սա այսպես չի բաժանվել։ Ռուսաստանից կտրվելու է նաև Կովկասը և Սև ծովը, Ղրիմը և այլն, և Ռուսաստանը մնալու է հարավի հետ ոչ կապի մեջ, միայն թուրքալեզու այս կամ Չինաստանի կողմից, կամ Հնդկաստանի այդ մի քանի կիլոմետրը, որը սրանց հետ է կապված, միայն այդպես կարող է կամ Վլադիվաստոկով, կամ հյուսիսով դեպի Նորվեգիա, Անգլիա և այդպիսով թակարդի մեջ գտնվելով կմատակարարի անգլիացիներին միայն հումք Մենդելև, Յավուսյակի, ինչպես ասել է Թետչերը ժամանակին Լեոնիդ Բրեժնևին, մեզ պետք է 30 միլիոն մարդ, որպեսի մեզ համար աշխատեն։ Եվ այստեղ Հայաստանը կվերանա, մի մասը հայերի կընդունի թուրքական կառավարությունը, մի մասին կմորթեն, մի մասը կփախչի, Վրաստանը անմիջապես կմիանա Թուրքիային և կպայքարի, որպեսի Կովկասյան այս հայկական մի քանի ցեղախմբերը և այլն միանան նույնպես մեծ Թուրանին, և այսպիսով կլինի Թուրան և Ռուսաստան։ Ահա այն ամենը, որոնք անգլիացիք նախատեսել էին, և հատկապես մեր մոտ 30 տարիներում ամենաբարձր հսկողությունն են սահմանել։ Հայքի մի մասը, Իրան բառը, դուք բացի հայերեն, որը նշանակում է մարմնի Իրան, երբեք ոչ մի տեղ այլևս չեք հանդիպի։ Եվ իրանացիք նույնպես Ալթայից եկած այդ ցեղախմբերի հետ անգլիացիք միասցերելով խաչասերելով հայերին, մյուս կողմից հնդկական ցեղախմբերին, փոխելով կարծես գենը, որը չի փոխվել, բայց մուսուլմանություն ընդունելուց հետո նրանք ավելի քիչ հավանական դարձան խելացի լինելուց, բայց կամքի ուժը, արժանապատվությունը իրանցիների մոտ մինչ օրս մնաց, և նրանք նույնպես հայկական նահանգ են իրենցից ներկայացնում։ Նույն այստեղ Սիրիա, Լիբիա, Լիբանան, Եգիպտոս և այլն այս ամբողջ Արայի թերակղզին։ Ինչ է անգլիացիների նպատակը։ Իրաքում Սադամին վերացնելուց հետո նավթը կրում էին Անգլիա և Ամերիկա, բացի այդ ոչնչացնում հնադայրյան հուշարձանները, որը խոսում է հայերի բազմահազարավոր տարիների տիրապետության
եւ արժանիքների մասին։ Եվ այդ բարբարոս տերորիստները, նրանք ոչ թե ունեին հրահանգ, այլ հրահանգներ կատարելու իբր նավթեն նաև կրում, միևնույն ժամանակ ոչնչացնելով Իրաքում, Սիրիայում բոլոր հուշարձանները, եւ այդպիսով ոչնչացնում այն ամենը, ինչը հայկական է։ Եվ այսօր մնալով վերջին հողակտորը, որտեղ բնակվում են հայեր եւ իրանցիկ տվել են բարձր գնահատական հայերին իրենց երկրում ապրելու, վերացնելու են նույնպես հայ կոչվող այդ ամենին։ Դրա համար Հայաստանը վերցնելուց հետո կամ Զանգեզուրը, այսպիսով այս կողմից Սաուդյան Արաբիայից կհարձակվեն և կվերացնեն նաև Իրանը։ Իրանը կդառնա նույն Իրաքը և կծաղկի միայն Թուրքիան, որը, ինչպես կրկնեմ, հայերը իրեն սիրաբեդության տակ աշխարը հատկապես Եվրասիան բաժանել են ոչ թե Եվրոպա և Ասիա այդպիսի մասերի, բաժանել են մի քանի ավել մասի. Լեհաստանի սահմանից մի քիչ այն կողմ, մի 30 կիլոմետր դեպի Գերմանիա և այդպես մինչև Իտալիա եղած սահմանը, դրանից այն կողմ ֆրանսիացի, գերմանացի և անգլիացի կոչվել են բարբարոսի մայր ցամաք, և դրա համար նրանք բարբարոսի ծրագրում Հիտլերի մտցրել էին նաև Հայաստանի հարցը, որը Կարեգին նշտեն Հիտլերի այդ հանդիպումից հետո վերացրեց այդ հարցը, Հիտլերը իր ծրագրից անեց այդ ամենը։ Աշխարը ունեցել է ոչ թե այն մայր ցամաքները, որ անգլիացիք ներկայացնում են Եվրոպա, չի եղել այդպիսի մայր ցամաք, եղել է իրենց կողմը այդ մի քանի պետությունները բարբարոսի, և եղել է հյուսիս արևելյան մասը այդտեղ այդ բոլոր թուրքական, մոնղոլական ցեղախմբերը համբալների մայր ցամաք, ավելի ճիշտ բառը ես կօգտագործեմ այդ ֆիլմում, որը նույնպես կհրապարակի։ Եվ դուք ոչ ոք ձեզ հարց չի տվել, ինչու Ստալինը հայերին և չեչեններին ստիպում էր, որպիսի նրանք գնան Ալտայսկի կրայ և այնտեղ ավելի մեծ տարածություններ տալիս ապրելու։ Ովքեր են չեչենները և ինչու նաև Ելցին Պուտին այդ ժամանակահատվածում նույնպես ոչնչացվեցին չեչենները։ Չեչենները հանդիսանում են հայկական նույնպես նահանգ, նրանք մաքուր հայեր են, այսօրվա դրությամբ տոկոսային հարաբերությունը միգուցե 70 ասնի, անդադ մեր մարդը, որը նրանց ուսումնասիրություն է կատարում, փոխվում է 65-72 և այլը, և ինչ են ցանկացել չեչենների վերացնել։ Չեչենները զգում են, որ իրենց գենում կա ինչ-որ արտասովոր բան, բայց չեն կարողանում հասկանալ։ Չեչեն բառը, ինչպես ասել եմ նախորդ ֆիլմերում, չեչին բառն է։ Նրանք երբ որ ուրալում գտան երկաթը, բերելով հայ արքայից արքայի մոտ, արքան հարցնում է, արքայից արքան, թե բայց դուք պետք է պաշտպանեիք վերին սահմանը, ինչ գործ ունեիք դուք Չինաստանում։ Նրանք ասում են չեչին, դա չինական չէ, այնտեղ գտել ենք ինչ-որ, և դրա համար նրանց երկրորդ անունը, հյուսիսային աստղ կոչված այդ նահանգի երկրորդ անունը չեչենների նշանակվեց չեչին, որը ոչ օֆիցիալ բառն էր, նրանք միշտ եղել են հյուսիսային աստղ, ոչ օֆիցիալ բառը եղել է չեչին, և այն աստղը, որը այսօր Կրեմլի և ռուսների համար
5 տևանի այդ աստղը դա չեչենների աստղն է, ռուսները դրանք եկվորներ են։ Դրա համար ինչ որ միտեղ լսեցի, որ չեչենները չունեն իրենց պատմությունը, քանի որ Քրիստոսից առաջ հայկական այդ նահանգի վրա առաջի հարձակման ժամանակ միայն թողնում են երեխաների եւ երեխան պարավ կանանց, որոնք այդ երեխաներին սնեն, պահեն, մեծացնեն, բայց կտրելով հայ պարավ կանանց լեզուները, նրանք չեն կարողացել հասկացնել, թե իրենք ովքեր են, եւ այդպիսով չեչենները մոռացել են իրենց իսկական եղելությունը, թե իրենք ով են, ծագումով ինչ են իրենցից ներկայացնում։ Նույնը կատարվել է Օսեցիայում, Հոսենք, նույնը կատարվել է Դաղստանում, որոնք այս երեք հայկական ցեղախմբերը, որտեղ ներխուժել են նաև ինգուշներին, դա պատահական չէ, և այս մնացած բերածներին, չեչենների և Դաղստանի և նաև Օսերի վերին մասը անվանելով Ստավրապոլի կրայ, Կրասնադարի կրայ և այլն, այդպիսով նեղացնելով բերել, հասցրել են այստեղ հայկական այս երեք նահանգները նույնպես։ Ինչու եմ այսօր այս մասին խոսում, եթե որևէ մեկը տեղեկություն ունեք կամ կապ ունեք նրանցից, որպեսզի նրանք մեծ թուրանին չմիանան, եթե մեծ թուրանին միանան, հայկական այս երեք նահանգները նույնպես կոչնչանան, բացի դա պայքարեն նաև վերացնել Ռուսաստանը և մնալ միասին անկախ պետություն, ստիպել Անգլիային, որպեսի նրանց տա անկախություն երեք միացյալ պետությունների ձևով։ Սա է իմ ասելու նպատակը, թե ինչու եմ այսօր նրանց մասին խոսում։ Նրանք երեքը հայկական ցեղախմբեր են և ունեն հայկական ծագում, դրա համար նրանց երեքին էլ պետք է փրկել, և նրանք երեքն էլ պարտավոր են չմիանալ ոչ մեծ թուրանին, ոչ Ռուսաստանին, լինել անկախ եռյակ պետություն այստեղ, եթե կարողանան դիմադրել այդ ամենին։ Դրա համար նաև Վրաստանը, ոչ թե Ստալինը մեծացնում էր Վրաստանի տարածությունը, այլ այնպես էր անում, որ Չեչենիայի հետ, Օսեցիայի հետ և Դաղստանի հետ ունենան սաման, նրանք հանձնվեն անմիջապես մեզ թուրանի և Ադրբեջանն, ու սրանք միասին եղբայրներ մենք եկել ենք, և այս հիմարները, չեչենները, դաղստանցիք և օսետները միանան մեծ թուրանին։ Սա է ամբողջ եղելությունը, որը պետք է կատարվի մոտակա տարիների ընթացքում։ Հայաստանի մասին խոսենք, երկու էֆենդիները, թուրք ծագումով էֆենդիները, որոնց մասին ասել եմ նախորդ ֆիլմերից մեկում նաև ինչ թուրքական ծագում ունեն նրանք, եթե նայում ենք այս հինգ անասուններին, ապա ոչ մեկը նորմալ մարդկային հայկական գլուխ, հայկական քիթ, հայկական կառուցվածք ոչինչ չունի, սրանք բոլորը նրանք թուրքական, ջհուդական ցեղախմբեր են, որոնք բերվել են անգլիացիների, այսինքն կագեբեում գտնվող անգլիական լրտեսների հրամանով և իմիտացիա ստեղծելով Հայաստանում, Լևոն Վանո և այլն դետոսերանց, և նպատակը եղել են նա, որպիսի ոչնչացնեն Հայաստանը։ Չեմ կրկնում ոչինչ, այն ինչը, որ ասվել է, նույնը գալիս։ Ինչ է այսօր Լևոնը ակտիվ և պետք է չորսից ոչ մեկը չընտրվի այսօր, և ինչու այդ նվեց Վանոն, ինչն է սրանց պատճառը։ Ըստ Քորի Ստամբուլում ունեցած պայմանավորվածության, Հայաստան կոչվող այս տարածքը պետք է կոչվի Զանգեզուր,
Զանգեզուրի վիլայետ ամբողջությամ մինչև Վրաստանի սաման, ամբողջ Հայաստանը, և որին պետք է լինի, որի կարավարիչ Լևոնն ու Վանոն։ Այն ամենը, թե ինչու սրանք ոչնչացնում են զորքը ամեն ինչ, որպեսի Հայաստանի այս մասը միանա Թուրքիային, ամբողջ Հայաստանը, և դրանից հետո այս թուրքերը լինեն խան, ինչպես այդ մի փոքրիկ տարածության հավերժ ղեկավարը մինչև իրանց թորի ծորը։ Այս է ամբողջ նպատակը, թե ինչու սրանք լկտիաբար ոչնչացնում էին հայկական գենը, հայկականությունը, ամեն ինչ։ Եվ այսօր Նիկոլը ինչու է Զանգեզուրը կտոր-կտոր ուզում հանձնել ադրբեջանցիներին։ Մինչև դա նրանք ուզում են կատարել, համոզվել սրանց նվիրվածության մեջ, անգլիացիք Վանոյի և Լևոնի, ինչ են ցանկանում կատարել Նիկոլի միջոցով, որպեսի Զանգեզուրի այն մասը, որտեղ զորաց քարերն են և Տաթևի վանքը, դա որոշ ժամանակով վերցնեն ադրբեջանցիք, ոչնչացնեն այդ ամենակարևոր հուշարձանները, այն մասին, որը տիեզերագնացության մասին է խոսում, որ հայերը շատ ավելի մեծ պատմություն ունեն, քան աշխարհում որևէ մեկը, որից հետո հասնվի նույնպես սրանց այս երկու լկտիների, որոնք կկառավարեն այս երեք տակի տականքներից երկուսը Սերժը և Ռոբերտը կունենան ամեն մեկը մի քաղաքի, մի ռայոնի Հայաստանի այսօրվա կոչված ինչ-որ կլինեն դրանց ղեկավարը, թուրքական լեզվով ասած խան ինչ-որ մի բան, չգիտեմ ինչպես են դրան կոչում, ցանկություն էլ չունեմ իմանալու, և այդպիսով կվերջանա Հայաստան կոչվածի ամբողջ պատմությունը վերջին 57,000 տարիների ընթացքում, և հայերը պետք է սպասեն հաջորդ այն Գալստյանը, և որ կվերանա ամբողջ աշխարը, կմնան որոշ մարդիկ, և կորցնելով հիշողությունը նորից կսկսվի նոր մարդու կառուցումը։ Եվ այսօր ինչ է կատարում, դուք պատկերացրեք, դուք դատարանում եք, Վանոն դատավորն է, Լևոնը ադվոկատը սրանց երեքի, և ներկայացվում է այսպես. Նիկոլը բռնաբարում է հայ ազգին. Սերժն ու Ռոբերտը Լևոնի օգնությամբ փորձում են կանգնեցնել դա, և նրանք մտածում են ինչ ձևով դա անեն, որտեղից կսեն, ոնց անեն, զբաղեցնելով Հայաստանի բնակչությանը հավերին, մինչև կատարվի նա, ինչը նախատեսված է։ Եվ դրա համար այսօր քաշնազարի նման տղերք այս կոնֆլեշտ, գյադեք այն կոնֆլեշտ, մեկ այս պոլոզագլուխ Ռոբերտն է ելույթ ունենում, մեկ Սերժն է ելույթ ունենում, մեկ Նիկոլը, մեկ հաճում է Լևոնը, թե չորսիցս ոչ մեկը պետք է չլինի, և այդպիսով կատարվում է նա, ինչը պետք է կատարվեր։ Ես ավելին ասել չեմ ցանկանում մի պատճառով, քանի որ որքան կարելի է նույն բանը ասել։ Իմիջիայլոց ասեմ, իմ մասին ես չեմ սիրում որևէ բան կրկնել։ Եթե նույնիսկ միլիոնանոց, միլիարդանոց գործ է, որ անդադ պետք է կրկնեմ, նույնը ես դա չեմ սիրում։ Ինձ համար պետք է լինի նորություն, ինձ համար պետք է լինի նոր բան, պետք է լինի նոր գաղտնիք, որը պետք է փորձեմ գտնել։ Եվ դուք փորձեք նույն ձևով վարվել, մեկ փորձի դոփել նույն տեղում։ Ազգայնական ուժեր, ինչ պետք է անեն ազգայնական ուժերը, սա նույնպես բլեֆի մի կամ անորոշության մի երևույթ է։ Եվ որ Հայաստանում է գտնվում ԱՄՆ-ի դեսպանատունը, որտեղ 900 պատաստված զինվորներ ատամները սրած սպասում են, որ սրանց
այս ոմակին որևէ մի վնաս չտրվի հայերի կողմից։ Երկրորդը, ռուսական ռազմաբազան, նա ոչ թե պաշտպանելու է Հայաստանը օտարերկրյա հարձակումներից, ինչպես երևաց Արցախյան պատերազմի այս վերջին պատերազմի ժամանակ, այլ որպիսի հայկական ուժերը չկարողանան զավթել թուրքամետ այս ոմակին, որոնք կառավարում են Հայաստանը։ Նաև Մարիոթ հյուրանոցում գտնվող Մասադի անդամները, որոնք անդադար թրանգներ են տալիս Լևոնին, ԱՄՆ դեսպանատնից Նիկոլ Նեսպալ ստանում հրահանգները և Ռուսաստանից, և այդպիսով նրանք հլու նազանդ, Ռոբերտը նույնպես Պուտինից, հլու նազանդ կատարում են, և Հայաստանը այսօր գտնվում է քաոսային իրավիճակում։ Ավելի վատ իրավիճակում է գտնվում Հայաստանը, քան 1915 թվականին։ Երբ որ 15 թվականին, 15-16 թվականներին Սերժ Սարգսյանը ուրան էր վաճառում ադրբեջանցիներին, որտեղ բռնվել էր այդ լակոտը Սերժի ուղարկած Վրաստանում, այդ ամենը ջրվեց։ Հայաստանում չկար որևէ մեկը այդ մասին խոսեր, քանի որ ամեն մեկը մտածում էր իր մաղալի, իր գնաց միսը, որ չփչանա, խորոված անեն և այդ էժանագին արախներով լիացնեն իրենց օրը։ ԱՄՆ-ին բիոլոգիական, մի քիչ սխալ է գրվել, լաբորատորիաները, որոնք նույնպես նպաստում են այս ամենին։ Համատարած սով և աղքատություն, որի մեջ չկա ոչինչ մխիթարելի, եղած զենքի նվերում ազերում և տարածքներ Նիկոլի կողմից։ Այսինքն պատրաստվում է նա, ինչը եղավ 1915 թվականին։ ԱՄՆ-ի դեսպանատունը պատրաստ սպասում է, որ հանկարծ ռևոլյուցիա չկատարվի Հայաստանում։ Ռուսական ռազմաբազան նույնպես հսկում է այդ ամենը։ Մարիոթ հյուրանոցից Մասադը նույնպես դա։ Ուրանը վաճառվել է ադրբեջանցիներին։ ԱՄՆ-ի 9 բիոլոգիական լաբորատորիաները կարող են հանկարծ գործել Հայաստանում և վերացնել հայի գենը ընդհանրապես։ Համատարած սով և աղքատություն, որի մեջ չկա ոչինչ, քանի որ պետք է լինի գումար, պետք է լինի կապ, որպեսզի զենք և այլ ընկնվի, որը չօգտագործվեց վերջին այս Արցախյան պատերազմի ժամանակ, նույնիսկ հասարակ լեցենան չգնդակահարվեց զինվորի կողմից, որ նա դավաճան է։ Այսինքն Հայաստանում ոչխարաբուծության հիմնարկություն է, որը գործում է անընդհատ և աշխատում շատ բարձր մակարդակով։ Եղած զենքի նվիրում ազերուն, ինչպես հայ տղամարդկանց հավաքեցին, վառեցին նրանց, ինչպես Նիկոլը վառեց 5000 հայ երիտասարդների և 10000-ից ավել ունենք վիրավորներ, և զենքը հանձնեց ադրբեջանցիներին, հայերին մնացել են բահերը, որով կարող են կռվել։ Եվ դուք ինչ եք ցանկանում, ազգայնական ուժերը ինչ են կատարելու, ոչինչ էլ հնարավոր չէ կատարել այնտեղ, երբ որ ձեզ ասվել է այս մասին։ Այժմ մի քիչ փակագծերը բացեմ։ Այդ 5000, 10000, 20000 երեխա, ընդհանրապես 10-20 տարեկան գնաց և բոլորը դոշ տված գնում են հայրենիք պաշտպանելու, գիտեք ինչու, քանի որ նրանք զզվել էին ձեզնից, ոչ թե Լևոնից, Սերժից և այլը, նրանք զզվել էին իրենց ընտանիքներից, իրենց հարազատներից, որոնք վաճառվում են սրանց, և նրանք գնում էին փրկելու այդ հողակտորը և վերադառնային փրկելու նաև իրենց ընտանիքները։ Բայց դուք այսօր նորից վաճառվում եք։ Վաճառվում եք չհասկանալով այդ 15000 տղաների արժեքը։ Դուք արժեք չունեք, դուք արդեն ոչնչացած ոչնչություն եք։ Եթե դիագնոզը արդեն ձեր կա, որը ես հայտնել եմ դեռ մի քանի ամիս առաջ, որ վերանալու եք,
եւ այսօր սպասում եք մահվան եւ նորից նույն ոչխարի նման գնում Ռոբերտի միտինգների եւ մեծ մասը ռոբերտական է այսօր, ապա դուք բոլորդ դատապարտված եք նաեւ անեցքով։ Անեցքով հայ աստվածների, հայ արքաների եւ հայ նահատակների անեցքով։ Դուք մարդ չեք եղել եւ մարդ էլ չեք կարող լինել։ Դուք ինֆուզորիա եք, այս եք ուզում լսել։ Սրա մասին դուք շատ եք երազել, որպեսզի լսել, եւ այսօր հասկացաք նաեւ դուք ով եք։ Եվ այն մի քանի հարց է, որը տրվել է ինձ։ Տղաներից մեկը հարցնում է, ես հայ եմ, թե ոչ, չեմ շեշտում, որտեղ է ինքը ծնվել, որտեղ է բնակիչը։ Եթե մարդը ուզում է համոզվել ինքը հայ է, թե չէ, ավելի ճիշտ կլինի, ով համոզված է, որ ինքը հայ է, այդ մարդու մոտ լավ լողացած, մաքրված, գնում է և ասում հոտ քաշիր ինձնից։ Հայ է միակ ազգն է, որը հոտ չունի։ Թուրքերը, հրեաները, ռուսները, բոլոր ազգերը ունեն իրենց յուրահատուկ հոտը։ Ռուսներից սոխի հոտ է գալիս, դրա համար նրանց անունը սոխ է։ Թուրքերի եւ հրեաների վրայից գալիս է ոչխարի հոտ եւ այլն, իսկ հայերը անհոտ են։ Դրա համար եթե ցանկանում ես համոզվել դրանում, բայց գուցե քո գենում լինի մեկից մինչև 10% նաեւ դրանց արյունը, դու երբեք չվախենաս դրանից, եթե դու ինքդ ընդունում ես, որ դու ինքդ հայ ես, եւ դու գտնում ես, որ դու անվախ ես եւ ունես պատիվ, ապա դու հայ ես, եթե դա դու չունես եւ փորձում ես համոզվել դու հայ ես թե չէ, ապա դա ոչինչ չի փոխի։ Զանգեզուրի պատճառը։ Զանգեզուրը այսօր Նիկոլա հանձնում է ադրբեջանցիներին մի պատճառով, որը քիչ առաջ շեշտեցի, դա Տաթևի վանքի եւ զորաց քարերի մասին է, որ ադրբեջանցիք վերացնեն, ջարդեն, փշրեն, քանի որ Սերժը եւ Նիկոլը որքան փորձում էին հայ հերոսները պաշտպանում էին դա, որից հետո միգուցե նորից հանձնվի հայերին մի մասը, իսկ ներքևի մասը կտրվի, այսպես թե այնպես Հայաստանը միանալու է Թուրքիայի եւ լինելու է մեծ Թուրանի մի մասնիկը։ Երրորդ հարցը՝ բյուջետամը ինչպես է եւ ինչու չի գործում։ Բյուջետամը այլևս չկա, ես չէի ցանկանում այս մասին խոսել, քանի որ եղավ հարցը, այլևս նրա մասին կարիք չկա խոսելու, նա չկա։ Այսինքն ոչ թե այս մարդը մեր ընկերը, մեր ամենամեծ գիտնականը մահացել է, նա հրաժարվել է հայ կոչվելուց և Մբուբայի, մեր աֆրիկացի ընկերոջ տանը բնակվելով, ստացել է նոր անձնագիր, նոր անուն ազգանուն և ինքը այսօր աֆրիկացի է, աֆրիկական մի պետության քաղաքացի է և իր ազգությունն էլ այդ պետության ազգությանը համապատասխան վերցրել է ինքը, հրաժարվել է ընդհանրապես հայ կոչվելուց։ Տեսնելով այս ամենը, սարսափալ լինելով, և նա այլևս չկա, մենք այլևս նրա մասին չենք խոսի։ Այսքանը։ Միակ պատասխանը ինչ անել, նախորդ ֆիլմում էլ նույնպես ասվել է, պետք է այստեղ անգլիացիների քարտերը խառնել, ուրիշ ոչինչ չեք կարող անել։ Իսկ անգլիացիների քարտերը խառնելու համար, որը ձեռնտու կլինի նաև Ռուսաստանին, կամ Ռուսաստանին պետք է համոզել, որպեսզի ատոմային զենք տա 16-ից մինչև 80 հատ, որին մենք պատրաստ ենք Ռուսաստանին տալ բյուջետամի, այլևս չասենք այդ անունը, մեր ամենամեծ գյուտը աշխարհի, ինչպես Պուտինն է ասում, այդ Պուտանկին ֆունդամենտալ նաուկա, փոխարենը վերցնել այդ ռումբերը և ոչնչացնել Թուրքիան և Ադրբեջանը, անխնա ռմբակոծել ատոմային զենքով, կամ ձեր միակ լուծումը, որպեսի ռակետներ ձեռք բերեք Ռուսաստանից և մեծամորի աթխոտներով ոչնչացնեք, որքան հնարավոր է, Թուրքիան և Ադրբեջանը։
Այդպիսով կխառնվի անգլիական խաղաթղթերը, որոշ ժամանակ կշահեք, միայն որոշ ժամանակ կշահեք, որի ընթացքում պետք է պատրաստվել նոր պատերազմի. Այլ ճանապարհ, այլ պատասխան չկա. Սա է միակ պատասխանը, որին երկու տարի առաջ էլ էի ասում, պետք է ստեղծել ցենտրաֆուգա և այդ ադխոտներից որքան հնարավոր է բարձր տեսակի ատոմ ստանալ, չկատարեցիք, շեշտում եք, որ ունեք ատոմային զենք, երբ որ Բագրատյանը բարձրացրեց այդ հարցը, լրվեց, չկա ատոմային զենք, միայն պետք է կամ գողանալ Ռուսաստանից, որտեղ աշխատում են նաև հայեր, կամ Ռուսաստանին համոզել և բաց ասել, որ անմիջապես գծվելու է Ստամբուլ, Անկարա, մեծ քաղաքների մինչև հայկական տարածություններ և Բաքվի վրա, և շարժվելու է հայկական զորքը առաջ, ոչնչացնելով այդ ամենը, մինչև անգլիացիք փորձեն որևէ նոր ագրեսոր մտածելու հայերի մասին, նաև Պակիստանի վրա, այդ ընթացքում պատրաստվել նոր պատերազմի. Այս է այն ամենը, ինչը պետք է իմանայիք. Չկա այլ լուծում. Քանի որ դուք կորցրել եք ֆինանսները, դուք կորցրել եք գործարանները, դուք կորցրել եք ձեր գիտնականներին, ինժեներներին, միայն երկիշներով և այս մի քանի մոզիներով ապրեցիք այդ 30 տարիների ընթացքում այդ Հայաստան կոչված տարածությունում, որը այսօր տարածություն է ոչ թե Հայաստանը, և դրա համար կորցնում եք ձեր կյանքը, հայրենիքը, արժանապատվությունը և միգուցե ամենասարսափելի ձևով ոչնչանալ։ Այսքանը միայն։